Սա հենց այն հանրահայտ մոդելն է, որը վերջերը ստացել է 66,000 դրամ զեղչ, այո, նրա գինը զեղչվել է 66,000 դրամով, դա գրեթե 20% է անում, իրականում հրաշալի առաջարկ է, ես մի քանի բառով արագ ձեզ ներկայացնեմ, թե ինչ զորություններ ունի, տեսեք, դիսպլեյը այսպես պարկում է ամբողջությամբ, սա դիզայներների համար էլ է հարմարեցված, այստեղ քառա միջուկ Ryzen 5 պրոցեսորը 4000 միջուկներ, ունենք 4 գիգաբայտանոց GTX 1650 տեսակարդ, այստեղ ունենք հրաշալի դիզայն, ուղղակի շատ լավն է, թե բիզնես դասի դիզայն եւ թե նույնիսկ գեյմինգի համար շատ հարմար է, եւ ունենք Full HD դիսպլեյ, ինչպես տեսնեք, նոթբուքը բավական բարակ է, բավական թեթև է, միևնույն ժամանակ ունի կրկնակի հովացման համակարգ եւ շատ շատ մաչելի գին համատած շուկայական առաջարկների հետ ամբողջ աշխարհում։ Մենք հատուկ գին ակցիա ունենք նրա համար, եթե հետաքրքրում է, գրեք մեզ կամ զանգահարեք 067-707-777 համարով, մեր մասնագետները ձեզ արագ կօգնեն, կողմնորոշվեք, ապարիկը նույնպես կարող եք online անել, ասեմ, որ այստեղ կա նաեւ 8 GB օպերատիվ հիշողություն, որը կարող եք մինչև 16 GB կամ 20 GB հզորացնել, եւ 512 GB SSD ունի, այսինքն հիպեր արագ է աշխատում Windows 10, Windows 11 համակարգերի հետ։ Նոթբուքը ֆանտաստիկ գին ունի։ Գրեք մեզ անպայման կամ այցելեք Note.am, հետևեք մեզ։